Ողջույն հարգելի հետևորդներ, ես Ստեփանավան քաղաքի բնակիչ Էրիկ Գեղինյանն եմ։ Այսօր 2025 թվականի մայիսի 17-ն է։ Ինչպես արդեն հիշում եք, իմ նախորդ տեսանյութում ես ոստիկանության Ստեփանավանի բաժնի դիմաց բարձրաձայնեցի 2-ամյա փոքրիկ երեխայի առեղծվածային անհետացման վերաբերյալ իմ ողջամիտ վարկածներն ու իմ դիտարկումները։ Ինչպես արդեն հիշում եք, իմ այդ տեսանյութում ես բարձրաձայնեցի, որ մի անձնավորություն զանգահարել է ինձ եւ ինձ տեղեկատվություն է տրամադրել երեխայի առեղծվածային անհետացման հետ կապված որոշակի հանգամանքների վերաբերյալ։ Ինչպես արդեն հիշում եք, իմ այդ նախորդ տեսանյութերում ես նաեւ բարձրաձայնեցի, որ ինձ զանգահարելուց եւ ինձ ինֆորմացիա տրամադրելուց անմիջապես հետո ես զանգահարել եմ ոստիկանություն եւ ոստիկանությանը տեղյակ եմ պահել այդ անձի կողմից ինձ զանգահարելու եւ ինձ ինֆորմացիա տրամադրելու, այսինքն ինձ տրամադրված այդ ինֆորմացիայի բովանդակության մասին։ Մինչդեռ տարբեր օգտատերեր իմ նախորդ տեսանյութերի մեկնաբանություններում, այսինքն կոմենտներում ինձ անընդհատ հարցնում են, թե այդ անձնավորությունը որտեղից իմացավ իմ հեռախոսահամարի մասին եւ ինչու որոշեց հենց ինձ զանգահարել։ Իհարկե այդ հարցին ես բազմիցս պատասխանել եմ, սակայն այնուամենայնիվ թյուրըմբռնումներից եւ թյուրընկալումներից զերծ մնալու նկատառումներից ելնելով նպատակահարմար եմ գտնում եւս մեկ անգամ անդրադառնալ այդ հարցին։ Մասնավորապես իմ հեռախոսահամարը նշված է իմ YouTube-յան ալիքում, այսինքն բոլոր այն անձինք, ովքեր որ մուտք են գործում իմ YouTube-յան ալիք, իմ YouTube-յան ալիքում բոլոր այդ անձինք կարող են տեսնել իմ հեռախոսահամարը, քանի որ իմ հեռախոսահամարը ես նշել եմ հրապարակային եւ բոլորին տեսանելի եղանակով։ Իսկ ինչ վերաբերվում այն հանգամանքին, թե այդ անձնավորությունը ինչու որոշեց հենց ինձ զանգահարել, այդ հարցին նույնպես ես բազմիցս անդրադարձել եմ, այնուամենայնիվ հարկ եմ համարում եւս մեկ անգամ անդրադառնալ այդ հարցին, մասնավորապես, քանի որ ես նախկինում իմ տեսանյութերում մի քանի հատ իմ տեսանյութերում արդեն իսկ բարձրաձայնել եմ այդ երեխայի առեղծվածային անհետացման հետ կապված իմ վարկածների եւ իմ դիտարկումների մասին, այդ իսկ պատճառով էլ այդ անձնավորությունը դիտելով իմ տեսանյութերը որոշել է հենց ինձ զանգահարել եւ ինձ ինֆորմացիա տրամադրել այդ երեխայի անհետացման հետ կապված որոշակի հանգամանքների մասին։ Նաև նշեմ, որ մեր հեռախոսազրույցի ժամանակ ես նույնպես այդ անձնավորությանը հարցրեցի, թե նա ինչու է որոշել հենց ինձ զանգահարել եւ ինչու է որոշել իր ունեցած ինֆորմացիաների մասին հաղորդել հենց ինձ, այլ ոչ թե ոստիկանությանը։ Այնուամենայնիվ նորից եմ կրկնում, որ հիմա շատ անձինք իրենց կոմենտներում առանց հասկանալու եղելությունը ինձ անհիմն մեղադրում են, թե ես ինչու չեմ ինձ զանգահարելուց անմիջապես հետո հայտնել ոստիկանությանը։ Հիմա այդ հարցին եւս մեկ անգամ պատասխանում եմ, անդրադառնում եմ, որ կրկնում եմ, այդ անձի կողմից ինձ զանգահարելուց եւ ինձ ինֆորմացիա տրամադրելուց անմիջապես հետո ես կրկնում եմ, անմիջապես զանգահարել եմ ոստիկանությանը եւ ոստիկանությանը հայտնել եմ այդ անձի կողմից ինձ զանգահարելու եւ ինձ ինֆորմացիա տրամադրելու այդ ինֆորմացիայի բովանդակության մասին։ Ինչպես նաև ես ոստիկանությանն եմ տրամադրել այդ անձի հեռախոսահամարը, ինչպես նաև ոստիկանությանը հայտնել եմ այդ անձի անուն ազգանունը եւ բնակության վայրի հասցեն, քանի որ այդ անձը երբ որ զանգահարեց ինձ, հենց ինքը ներկայացել է թե ով է, այսինքն ինձ զանգահարած անձը հայտնել է իր անուն ազգանունը, հայտնել է իր բնակության վայրի հասցեն եւ ոստիկանությունը պարզել է, որ այդ ամենը այսինքն այդ անձի կողմից ինձ հայտնած իր անուն ազգանունը, բնակության վայրի հասցեն, դրանք եղել են ճշգրիտ հավաստի տեղեկություններ, այսինքն ինձ զանգահարած անձը այլ անձի անվամբ չի ներկայացել եւ իր ինքնության վերաբերյալ ինձ հաղորդել է ճշմարտացի տեղեկություններ։ Կրկնում եմ, իր ինքնության վերաբերյալ ինձ հաղորդել է ճշմարտացի տեղեկություններ։ Այսինքն ուզում եմ ասել, որ ոստիկանությունը արդեն իսկ տեղյակ է այդ անձի ով լինելու, այդ անձի ինքնության մասին եւ ոստիկանությունը արդեն իսկ զբաղվում են այդ անձի կողմից ինձ հայտնած տեղեկատվության քննությամբ։ Այսինքն հիմա ներկայումս ոստիկանության կողմից կատարվում են համապատասխան աշխատանքներ, որպեսզի ստուգվի այդ անձի կողմից ինձ հայտնած ինֆորմացիայի ճշմարտացիությունը եւ հավաստիությունը։ Նաեւ շատ ու շատ անձինք իրենց կոմենտներում ինձ մեղադրում են, թե ինչու չեմ ես նույնպես անձամբ մեկնում մարմարիկ եւ մասնակցում որոնողական աշխատանքներին։ Իհարկե այդ հարցին ես բազմիցս արդեն անդրադարձել եմ, այնուամենայնիվ հարկ եմ համարում եւս մեկ անգամ պատասխանել այդ հարցին,
Մասնավորապես ես բնակվում եմ Լոռու մարզի Ստեփանավան քաղաքում, իսկ Ստեփանավան քաղաքը Մարմարիկից գտնվում է բավականին հեռու։ Նաև ցանկանում եմ նշել, որ ես չունեմ սեփական ավտոմեքենա, հետևաբար Ստեփանավան քաղաքից Մարմարիկ գյուղ մեկնելու, այնուհետև Մարմարիկ գյուղից Ստեփանավան ետ վերադառնալու համար ես չունեմ բավարար ֆինանսական միջոցներ։ Բացի այդ, Մարմարիկում գտնվելու ժամանակ բնականաբար ինձ անհրաժեշտ է լինելու սնունդ, նաև գիշերելու վայր, որը նույնպես կապված են ֆինանսական ծախսերի հետ։ Հետևաբար, ֆինանսական միջոցների բացակայության պատճառով ես չեմ կարող մեկնել Մարմարիկ եւ չեմ կարող մասնակցել երեխայի որոնողական աշխատանքներին։ Նաև ցանկանում եմ անդրադառնալ հետևյալ հանգամանքին։ Բազմաթիվ օգտատերեր իմ տեսանյութերի կոմենտներում գրում են, որ իբր թե ես իմ դիտումների իմ լայքերի համար եմ տեսանյութեր տեղադրում իմ YouTube-յան ալիքում, ուրեմն ցանկանում եմ նշել, որ այդ բարբաջանքները, այդ զազրախոսությունները իրականության հետ որևէ աղերս չունեն եւ չեն համապատասխանում իրականությանը։ Ես հիմա հերքում եմ ինձ ուղղված այդ մտածածին զազրախոսություններն ու բարբաջանքները եւ հավաստիացնում եմ, որ ես իմ YouTube-յան տեսանյութերի դիտումների քանակով, չգիտեմ, կլասներով, եւ այլն, ինչի մեջ որ հիմա ինձ անհիմն մեղադրում են այդ ամեն ինչով ես որևէ գումար չեմ աշխատում, այսինքն ես նյութապաշտությամբ չեմ առաջնորդվում, այլ ընդհանրապես ես նպատակահարմար եմ գտնում բարձրաձայնել այս խնդրի մասին, որպեսզի իմ բարձրաձայնած այս տեղեկությունները նպաստեն այդ երեխային շուտապույտ հայտնաբերելուն։ Եվս մեկ անգամ հավաստիացնում եմ, որ ես այդքան ստոր անձնավորություն չեմ, որ երեխայի անհետացման թեման շահարկելով գումարներ աշխատեմ։ Հավաստիացնում եմ, որ նման բան չկա, ես գումարներ չեմ աշխատում։ Սա իգիտություն որոշ տակարամիտ մարդկանց։ Այո, ես վերահաստատում եմ, որ այն անձինք, ովքեր որ ինձ անհիմն մեղադրում են, որ ես իբր թե իմ YouTube-յան լայվերով, իմ տեսանյութերով, դիտումներով եւ չգիտեմ կլասներով գումարներ եմ աշխատում, նման անձինք իրենք տակարամիտներ են, քանի որ նրանց կողմից հնչեցված մեղադրանքները որևէ աղերս չունեն իրականության հետ եւ չեն համապատասխանում իրականությանը։ Նաեւ ցանկանում եմ նշել, որ ինձ զանգահարած այդ անձի կողմից ինձ տրամադրված տեղեկատվության բովանդակությունը հրապարակման ենթակա չէ, այսինքն հանրայնացման ենթակա չէ, այդ իսկ պատճառով ես չեմ կարող հանրայնացնել ինձ զանգահարելու ժամանակ այդ անձի կողմից ինձ հայտնած ինֆորմացիայի բովանդակությունը, ինչպես նաև չեմ կարող հանրայնացնել ինձ զանգահարած այդ անձի ինքնությունը։ Սակայն հավաստիացնում եմ, որ հանգուցալուծումը շատ մոտ է, շուտով այս պատմությունը վերջապես կհանգուցալուծվի եւ հանրությունը վերջապես կտեղեկանա այդ երեխայի առողջվածային անհետացման իրական հանգամանքների մասին։ Ես վստահ եմ, որ իմ այս տեսանյութերը դիտում են նաև երեխայի անհետացման հետ կապ ունեցող անձինք, ուստի ես վստահ եմ, որ անշուշտ երեխայի անհետացման հետ կապված երեխայի հետ կապ ունեցող, երեխայի անհետացման հետ կապ ունեցող անձինք վստահ են, որ անշուշտ սխալներ թույլ կտան եւ վստահ եմ, որ այդ սխալներն անշուշտ կնպաստեն երեխային շուտապույտ հայտնաբերելուն։ Հիմա անդրադառնամ մյուս հանգամանքներին։ Նաև հատկանշական է այն հանգամանքը, որ օրեր առաջ ես լրատվամիջոցներով տեղեկացա, որ Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես դիմել է ինչ-որ Կոսմոս ՍՊ ընկերության տիեզերակայանի այդ արբանյակային լուսանկարները իրենց տրամադրելու պահանջով եւ պետության ներկայացուցիչները պաշտոնապես հայտարարեցին, որ իրենց տրամադրված այդ լուսանկարները աղոտ են եւ այդ լուսանկարներում ոչինչ տեսանելի չէ։ Ուրեմն այդ կապակցությամբ հիմա ես պետական իրավասու մարմիններին հորդորում եմ դիմել ոչ թե ինչ-որ Կոսմոս ՍՊ ընկերությանը, այլ պետական իրավասու մարմիններին հորդորում եմ պաշտոնապես դիմել Ամերիկայի Միացյալ Նահանգների հատուկ ծառայություններին, մասնավորապես հենց հետաքննությունների դաշնային բյուրոին եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներից
պահանջել Հայաստանի Հանրապետությանը ներկայացնել հենց Ամերիկայի Միացյալ Նահանգների տիեզերակայանների կողմից նկարահանված արբանյակային լուսանկարները, քանի որ բոլորիս է հայտնի, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները տիեզերքում ունեն բավականին հզոր տիեզերակայաններ, արբանյակներ եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներին պատկանող այդ արբանյակներից կատարված լուսանկարները վստահ են, որ կարող են ունենալ էական նշանակություն, վճռորոշ նշանակություն այդ երեխայի առեղծվածային անհետացման հետ կապված հանգամանքները պարզաբանելու համար։ Իմ ունեցած տեղեկություններով մինչ օրս Հայաստանի Հանրապետությունը չի դիմել կոնկրետ հենց Ամերիկայի Միացյալ Նահանգներին արբանյակային լուսանկարներ իրենց տրամադրելու պահանջով, ուստի ես հիմա Հայաստանի Հանրապետության պետական իրավասու մարմիններին կոչ եմ անում պաշտոնապես դիմել հենց Ամերիկայի Միացյալ Նահանգների հատուկ ծառայություններին եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների հատուկ ծառայություններից պահանջեք Հայաստանի Հանրապետության պետական իրավասու մարմիններին ներկայացնել տիեզերակայանների այդ տիեզերքում տեղակայված այդ արբանյակների կողմից նկարահանված լուսանկարները վստահ են, որ դա անշուշտ կնպաստի երեխայի առեղծվածային անհետացման հետ կապված հանգամանքների պարզաբանմանը եւ այդ լուսանկարները կարող են, այսինքն այդ արբանյակային լուսանկարները կարող են լույս սփռել երեխայի առեղծվածային անհետացման հետ կապված հանգամանքների վրա։ Իհարկե ես գիտեմ, որ դա կապված է ֆինանսական մեծ ծախսերի հետ, այնուամենայնիվ չգիտեմ, եթե Հայաստանի Հանրապետության պետբյուջեն չունի այդքան գումար, կան բազմաթիվ օլիգարխներ, մեծահարուստներ եւ եթե կա դրա անհրաժեշտությունը, ապա կարող են այդ օլիգարխները, մեծահարուստները իրենց ֆինանսական ներդրումներն ունենալ այդ հարցում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես դիմի Ամերիկայի Միացյալ Նահանգների հատուկ ծառայություններին այդ արբանյակային լուսանկարներն իրենց տրամադրելու պահանջով։ Ակնկալում եմ, որ պետական իրավասու մարմիններն ականջալուր կլինեն իմ կողմից բարձրաձայնված այս ողջամիտ դիտարկումներին եւ ակնկալում եմ, որ պետական իրավասու մարմինների կողմից անհապաղ կձեռնարկվեն իրավիճակից բխող անհրաժեշտ միջոցներ Ամերիկայի Միացյալ Նահանգների հատուկ ծառայություններին դիմելու եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների հատուկ ծառայություններից այդ արբանյակային լուսանկարները պահանջելու խնդրանքով։ Նաև նշեմ, որ հատկանշական է նաև այն հանգամանքը, որ ես ձայնագրել եմ վերը նշված անձի կողմից ինձ զանգահարելու եւ ինձ ինֆորմացիա հաղորդելու այդ փաստը, այսինքն ինձ մոտ կա մեր հեռախոսազրույցի ձայնագրությունը, որը ես պատրաստ եմ տրամադրել ազգային անվտանգության ծառայությանը։ Նաև ցանկանում եմ նաև մեկ այլ հանգամանքի մասին նույնպես տեղեկացնել հանրությանը։ Ուրեմն ես ահազանգը տվել եմ, այսինքն այդ անձնավորությունը ինձ զանգահարել է 2025 թվականի մայիսի 10-ին եւ այդ ինֆորմացիան ինձ հաղորդել է մայիսի 10-ին, որից անմիջապես հետո, այսինքն մեր հեռախոսազրույցի ավարտից անմիջապես հետո ես ինքս եմ ահազանգել ոստիկանություն եւ ոստիկանությանը հայտնել եմ ինձ զանգահարելու եւ ինձ ինֆորմացիա տրամադրելու այդ ինֆորմացիայի բովանդակության մասին, մինչդեռ ոստիկանությունը իմ ահազանգին արձագանքել է միայն 4 օր անց, այսինքն ոստիկանությունը իմ ահազանգի հետ կապված ինձ հետ կապի մեջ է մտել միայն 2025 թվականի մայիսի 14-ին, այսինքն իմ կողմից ոստիկանություն ահազանգելուց միայն 4 օր հետո, չգիտեմ ինչու են ոստիկանությունը միայն 4 օր հետո արձագանքել իմ ահազանգին եւ չգիտեմ ինչն է պատճառը եղել, որ ոստիկանությունը անմիջապես անհապաղ չի արձագանքել իմ ահազանգին, այլ իմ ահազանգին ոստիկանությունը արձագանքել է միայն 4 օր հետո եւ ինչպես արդեն նշեցի 2025 թվականի մայիսի 14-ին ոստիկանության աշխատակիցները այցելել են իմ բնակարան եւ իրենց մեքենայով ինձ տեղափոխել են ոստիկանության բաժին, որտեղ ես արդեն ոստիկանությանը հայտնել եմ ինձ հայտնի բոլոր տեղեկությունները, որոնք որ հրապարակման ենթակա չեն եւ դրանք ենթակա չեն հանրայնացման։
Այսինքն, եթե կան շահագրգիռ անձինք, ովքեր որ կցանկանան այս տեսանյութում հրապարակվածից բացի տեղեկանալ, իրազեկվել այլ մանրամասների մասին, ապա բոլոր շահագրգիռ անձինք, այդ թվում նաև լրատվամիջոցների ներկայացուցիչները կարող են հենց իրենք հարցում անել ոստիկանությանը, եւ եթե ոստիկանությունը նպատակահարմար կգտնի, ապա թող ոստիկանությունը ձեզ տրամադրի համապատասխան տեղեկատվություն իմ կողմից ոստիկանությանը հաղորդած տեղեկությունների բովանդակության մասին։ Ամենայն դեպս այս փուլում ես նպատակահարմար չեմ գտնում հանրայնացնել այն տեղեկությունների բովանդակությունը, որոնք որ հեռախոսազանգի միջոցով հայտնվել են ինձ, ինչպես նաև նպատակահարմար չեմ գտնում հանրայնացնել ինձ տեղեկատվություն տրամադրած անձի ինքնությունը։ Նորից եմ կրկնում, բոլոր անձինք իրենց հետաքրքրող տեղեկություններն իմանալու համար կարող են հարցում անել ոստիկանությանը եւ թող ոստիկանությունը իրենք որոշեն այդ տեղեկատվությունը տրամադրեն արդյոք հանրությանը, թե չտրամադրեն։ Նաև նշեմ, որ եթե ես ինձ զանգահարելու եւ ինձ ինֆորմացիա տրամադրելու այդ ինֆորմացիայի բովանդակության մասին, եթե ես չհաղորդեի ոստիկանությունը, ապա վստահ եմ, որ ոստիկանությունը դա կվերագրեր նրան, որ ես իբր թե հանցագործության դեպք եմ թաքցրել եւ իբր թե իմ ունեցած տեղեկությունների մասին չեմ հայտնել ոստիկանությանը, սակայն ցանկանում եմ հստակեցնել, որ ես ամենևին էլ հանցագործության դեպք չեմ թաքցրել եւ ինձ հայտնած այդ ենթադրյալ հանցագործության մասին տեղեկությունների մասին ես անհապաղ անմիջապես տեղեկացրել եմ ոստիկանությանը, սակայն ոստիկանությանը իմ կողմից ոստիկանությանը հաղորդած այդ տեղեկություններին արձագանքել է միայն 4 օր հետո, չգիտեմ ինչու։ Այսինքն այստեղից բխող բոլոր հետևությունները թողնում եմ ձեզ։ Հատկանշական է նաև այն հանգամանքը, որ հենց երեխայի շահերից է բխում, որ երեխայի հարազատները չպետք է տեղեկանան այդ անձի կողմից ինձ զանգահարելու ժամանակ ինձ հայտնած այդ զարհուրելի ինֆորմացիայի բովանդակության մասին։ Ուրեմն հիմա անդրադառնամ հետևյալ կարևորագույն հանգամանքներին։ Հիմա ցանկանում եմ շատ կարևոր հայտարարություն անել, խնդրում եմ ուշադրություն հիմա, այսինքն այն անձինք, ովքեր որ լավ չեն հասկանա իմ այս տեսանյութում արծարծվող իմ դիտարկումները, կարող են մի քանի անգամ դիտել իմ այս տեսանյութը, որպեսզի ել ավելի խորությամբ ընկալեք իմ այս տեսանյութում իմ կողմից արծարծվող դիտարկումները։ Հիմա ցանկանում եմ մի հատ բավականին կարևոր նկատառում անել, բավականին կարևոր դիտարկում անել, խնդրում եմ ուշադրություն։ Եթե ես հստակ իմանամ երեխայի կորչելուց ինչքան ժամանակ հետո են հարազատները դիմել իրավապահ մարմիններին, ապա համադրելով իմ տրամաբանական վերլուծությունները, ես արդեն մոտավոր կհասկանամ երեխայի առեղծվածային անհետացման իրական հանգամանքները։ Շատ կարևոր է պարզել երեխայի անհետացումից հետո արդյոք նույն օրն են դիմել իրավապահ մարմիններին, թե միգուցե երեխայի անհետանալու հաջորդ օրն են դիմել իրավապահ մարմիններին։
Եթե երեխայի անհետացման նույն օրն են դիմել իրավապահ մարմիններին, ապա երեխայի անհետացումը նկատելուց քանի ժամ հետո են դիմել իրավապահ մարմիններին։ Նաև շատ կարևոր է եւ անհրաժեշտ է ստույգ պարզել, թե կոնկրետ ինչ արժանահավատ ապացույցներով է հաստատվում երեխայի անհետանալու կոնկրետ ժամանակահատվածը։ Ենթադրենք երեխայի հարազատներն ասում են, որ ըստ իրենց երեխան անհետացել է այսինչ օրը, այսինչ ժամին։ Ապա շատ կարևոր է ստույգ պարզել, թե կոնկրետ ինչ արժանահավատ ապացույցներով է հաստատվում երեխայի անհետանալու կոնկրետ ժամանակահատվածը։ Այսինքն, եթե պարզվեն իմ կողմից բարձրաձայնված այս հարցադրումները, ապա արդեն կարելի է պատկերացում կազմել երեխայի անհետանալու իրական հանգամանքների մասին։ Եվ այս ասվածից բխող բոլոր ողջամիտ հետևությունները թողնում եմ ձեզ։ Նաև նշեմ, որ եթե երեխաների հարազատները իրավապահ մարմիններին դիմել են երեխայի անհետանալուց 1 կամ 2 ժամ հետո, ապա ողջամտորեն ինձ մոտ հարց է առաջանում, թե երեխայի կորչելը նկատելուց հետո ինչու անմիջապես չեն դիմել իրավապահ մարմիններին։ Երեխայի հարազատներն ինչով են զբաղված եղել վեր է նշված այդ 1-2 ժամվա ընթացքում։ Հիմա վստահ եմ, որ շատ անձինք կսկսեն նորից ինձ անհիմն մեղադրել, սակայն ես պատրաստ եմ դրանց, ես այնպիսի բան չեմ ասում, որ չգիտեմ, ինձ անհիմն մեղադրելու հիմք լինի, այսինքն իմ բոլոր խոսքերը դրանք փաստարկված են, այլ եւ որևէ հիմնազուրկ ենթադրություններ, հիմնազուրկ վարկածներ ես առաջ չեմ քաշում եւ խոսում եմ բավականին փաստարկված կերպով եւ ակնկալում եմ, որ իրավապահ մարմինները, հանրությունը ականջալուր կլինեն իմ խոսքերին եւ համապատասխան միջոցներ կձեռնարկեն իմ կողմից բարձրացված այս հարցադրումները պարզելու ուղղությամբ։ Նաև ցանկանում եմ նշել, որ ափսոս Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ արգելվում է հիպնոսի կիրառմամբ եւ հիպնոսի միջոցով մարդուց տեղեկություններ եւ ցուցմունքներ կորզել, սակայն մարդու կամավոր համաձայնությամբ թույլատրվում է հիպնոզ կիրառելը։ Հիմա եթե իրավապահ մարմինները որոշեն ինչ-որ կասկածելի անձանց նկատմամբ հիպնոզ կիրառել եւ բան եմ նկարում, դեմով չանցնես։ Քանի որ հիմա ես նկարահանումները կատարում եմ շքամուտքում, տարբեր անձինք են հիմա գնում գալիս շքամուտքով։ Ինչ էի խոսում, հա, հիմա ցանկանում եմ անդրադառնալ նաև հիպնոսին։ Ափսոս Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ արգելվում է հիպնոսի կիրառմամբ եւ հիպնոսի միջոցով մարդուց տեղեկություններ եւ ցուցմունքներ կորզել, սակայն մարդու կամավոր համաձայնությամբ թույլատրվում է հիպնոզ կիրառելը։ Հիմա եթե իրավապահ մարմինները որոշեն ինչ-որ կասկածելի անձանց նկատմամբ հիպնոզ կիրառել, եւ եթե ինչ-որ մեկը դեմ լինի եւ չտա իր համաձայնությունը եւ առարկի իր նկատմամբ հիպնոզ կիրառելու դեմ, ուրեմն դա միանշանակ կնշանակի, որ հենց այդ անձը առնչություն ունի երեխայի անհետացման հետ։ Բնականաբար ես ունեմ որոշակի կասկածներ, թե կոնկրետ ովքեր կարող են առնչություն ունենալ երեխայի առեղծվածային անհետացման հետ, եւ հիմա ես իրավապահ մարմիններին հորդորել եմ, նաեւ պահանջել եմ իրավապահ մարմիններից հիպնոսի ենթարկել որոշակի անձանց, ովքեր որ հնարավոր է տեղեկություններ ունենան երեխայի առեղծվածային անհետացման հետ կամ միգուցե հնարավոր է կապ ունենան, անմիջական կապ ունենան երեխայի առեղծվածային անհետացման հետ։ Իհարկե ես հիմա նպատակահարմար չեմ գտնում բարձրաձայնել այդ անձանց տվյալները, թե կոնկրետ ում հանդեպ եմ ես ցանկանում, որ իրավապահ մարմինները հիպնոզ կիրառեն։ Այնուամենայնիվ, եթե իրավապահ մարմինները ընդունեն, այսինքն եթե իրավապահ մարմինների համար ընդունելի լինեն իմ կողմից
բարձրաձայնված այս դիտարկումները, ապա վստահ եմ, որ եթե իրավապահ մարմինները կատարեն իմ կողմից մատնանշված այս գործողությունները, ապա դրա արդյունքում անշուշտ կբացահայտվի եւ կհանգուցալուծվի այս առեղծվածային պատմության բոլոր մանրամասները։ Նաև ցանկանում եմ նշել, որ հիպնոզ բառը հին հունարենից թարգմանաբար նշանակում է քուն, քնած վիճակ։ Հիպնոզը մարդու առողջության համար անվտանգ մեթոդ է։ Հիպնոզի ժամանակ մարդը ընկղմվում է խորը քնի մեջ եւ հիպնոզի ժամանակ մարդու ենթագիտակցության մեջ վերակենդանանում են մոռացված հիշողություններն ու իրադարձությունները։ Աշխարհահռչակ հոգեբան հիպնոլոգ Զիգմունդ Ֆրոյդը բավականին հմտորեն տիրապետել է մարդկանց հիպնոզի ենթարկելուն։ Ես շատ եմ ուսումնասիրել հիպնոզի վերաբերյալ հոգեբան Զիգմունդ Ֆրոյդի գիտական աշխատությունները։ Հայաստանում ամենաուժեղ հիպնոլոգը աճպարար, էքստրասենս եւ հիպնոլոգ Վարդան Ամիրյանն է։ Ցավոք ես չտեսա, որ հիպնոլոգ Վարդան Ամիրյանը զբաղվի այս կորած երեխայի որոնումներով։ Հիպնոլոգ Վարդան Ամիրյանը բավականին հզոր էներգետիկ դաշտ ունի, լավ կլիներ, որ իրավապահ մարմինները դիմեին էքստրասենս եւ հիպնոլոգ Վարդան Ամիրյանի օգնությանը։ Չնայած կան մարդիկ, ովքեր հիպնոսի ազդեցությանը չեն ենթարկվում, օրինակ ես կարողանում եմ հակազդել հիպնոսին, մասնավորապես իմ ցանկությամբ շատ էքստրասենսներ ու հիպնոլոգներ են փորձել ինձ հիպնոսի ենթարկել, բայց ես հիպնոսի ազդեցությանը չեմ ենթարկվել եւ ես տիրապետում եմ հիպնոսին հակազդելու հմտություններին։ Ոստի ակնկալում եմ, որ իրավապահ մարմինները նաև իմ օգնությամբ եւ իմ տրամադրած տեղեկատվության շնորհիվ շուտով կհանգուցալուծեն այս առեղծվածային պատմությունը։ Ամփոփելով իմ դիտարկումները, վերջում ցանկանում եմ հավելել նաև հետևյալ հանգամանքների մասին։ Մասնավորապես ես վստահ եմ, որ իմ այս տեսանյութերը դիտում են նաև երեխայի անհետացման հետ կապ ունեցող անձինք, վստահ եմ նաև, որ երեխայի անհետացման հետ կապ ունեցող անձինք անշուշտ սխալներ թույլ կտան եւ այդ սխալներն անշուշտ կնպաստեն երեխայի հայտնաբերմանը։ Ասեմ ավելին, ես արդեն ընկել եմ երեխային գտնելու հետքի վրա եւ երեխայի անհետացման հետ կապ ունեցող անձինք շատ լավ հասկանալով, որ ես շատ շուտով ընկնելու եմ նաեւ իրենց հետքի վրա եւ բացահայտելու եմ իրենց, ինձ տալիս են սպանության սպառնալիքներ, որպեսզի ես վախի ազդեցության տակ զերծ մնամ երեխային հայտնաբերելուն ուղղված իմ գործողություններից։ Սակայն ես որևէ մեկից չեմ վախենում, ես չեմ ընկրկելու, չեմ նահանջելու եւ հետեւողականորեն հետամուտ եմ լինելու հասնել նրան, որ նաեւ իմ ջանքերի շնորհիվ հայտնաբերվի երեխան։ Այսինքն երեխայի առեղծվածային անհետացման հետ կապված այս առեղծվածային պատմությունը հանգուցալուծվելու է նաեւ իմ հետեւողական ջանքերի շնորհիվ։ Վերջում ցանկանում եմ նաև հավելել, թե հիմա դուք հարց կտաք ինձ, նաև հնարավոր է ինքներդ ձեզ, այսինքն ձեր մոտ հարց կառաջանա, թե ես ինչու եմ այս երեխայի առեղծվածային անհետացման հետ կապված հանգամանքների մասին խոսելու ժամանակ ինչու է իմ առջև դրված շախմատի խաղատախտակ։ Հիմա նաև անդրադառնամ այդ հարցին եւ դրանով եզրափակեմ իմ այս ելույթը։ Մասնավորապես, ինչպես արդեն տեղյակ եք, անհետացած 2-ամյա փոքրիկի անուն ազգանունն է Տիգրան Պետրոսյան։ Վստահ եմ, որ բոլորդ էլ շատ լավ գիտեք, թե ով է եղել այդ փոքրիկ երեխայի անվանակիցը, մասնավորապես ով է եղել Տիգրան Պետրոսյանը։ Ովքեր որ չգիտեն, տեղեկացնեմ, որ Տիգրան Պետրոսյանը եղել է աշխարհահռչակ հայ շախմատիստ, ով եղել է շախմատի աշխարհի նախկին չեմպիոններից մեկը,
Ուստի ես հավաստիացնում եմ, որ երեխային հայտնաբերելուց հետո, եթե երեխայի հարազատները կցանկանան կամ եթե երեխայի հարազատները թույլ կտան, ապա ես պատրաստակամություն եմ հայտնում մեր անվանի հայ շախմատիստ Տիգրան Պետրոսյանի անվանակից այդ փոքրիկին, այսինքն փոքրիկ երկուամյա Տիգրան Պետրոսյանին պատրաստակամություն եմ հայտնում մի փոքր մեծանալուց հետո, երբ որ այդ երեխան մի փոքր մեծանա, այսինքն դառնա մոտ 5-6 տարեկան, ապա ես այդ տարիքից սկսած պատրաստակամություն եմ հայտնում փոքրիկ Տիգրան Պետրոսյանին ուսուցանել շախմատի գաղտնիքները եւ նրան սովորեցնել շախմատ խաղարվեստի գաղտնիքները եւ իմ ցանկությունն է դա, իմ բաղձալի ցանկությունն է, որ փոքրիկ Տիգրան Պետրոսյանը շախմատի ասպարեզում ունենա մեծ հաջողություններ, նշանակալի հաջողություններ եւ ինչու՞ չէ, լինի նաեւ հետագայում լինի նաեւ դառնա նաեւ շախմատի աշխարհի չեմպիոն։ Այսինքն ես պատրաստակամություն եմ հայտնում այդ երկուամյա փոքրիկ երեխային հայտնաբերելուց հետո նրան սովորեցնել շախմատ խաղարվեստի գաղտնիքները, որպեսզի նա դառնա հայտնի եւ նշանավոր շախմատիստ։ Այսքանը։ Շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար։